Hayır. Ես զարմապես ուզում եմ շնորհակալություն հայտնել բնօրինական հաշվարկությանը, որ այս նախաձեռնությունը սկսեց և հետևողականորեն կանոնային ծրագիրը, որ բիզի երկու ստեկ կգտնեն այն ամենաօպտիմալ հարկայի դիտական ընդունելի ճանապարհները, որոնք թույլ կտան ուսումնասիրել ու շարժունել բոլոր տեսակներից. Սա բոլորիս ցանկությունն է և այն խնդիրը, որ այսօր սեղանի շուրջ հստացեք և բնօրինական հասարակական հաշվարկությամբ և հնագիտության ներկայացուցիչ առավել ևս Նիկոլ Սարգսյանը, որը ակադեմիկոս Զարմունն է, խոսում է այն մասին, որ բոլորս եկել ենք մի ընդհանուր հայտարարի, մենք դից ենք քաշում այն ամեն ինչի շուրջ ինչ եղել է, լավ թե վատ, ճիշտ թե սխալ արտահայտություններ, չափն անցնող արտահայտություններ, և ուզում ենք աշխատել միգուցյան։ Հուշարձանը իսկապես շատ նպատակի է, բոլորիս համար, եզակի ամեն որպասում։ Եվ այդ հուշարձանը ուսումնասիրության կարիք ունի։ Բոլոր առումներով, ես ավելին ասեմ, մեր այս համաձայնագիրը կան ազգանունության ստեղծման ժամանակ շատ հարցեր են քննարկել և նույնիսկ մտածել ենք այն մասին, որ միգուցե ապագայում հնարավոր կլինի ինչ-որ ձևով հուշարձանի մոտ կառուցել թանգարան։ Եվ այն բոլոր նյութերը, բոլոր տեսակետները, բոլոր կարծիքները, որոնք առաջ են քաշվել հնարավորին դերբերյալ, հենց այնտեղ ներկայացվել։ Իսկ մեկ անգամևս ավելացնենք այն հետաքրքրությունը, որ կա ուրիզմի ոլորտում, որ կա այցելուների շրջանում, որ կա հանրության շրջանում և աշխատել բացառապես թափանցիկ, առանց էկիպմենտների, առանց վերագրումների և առանց որևէ այլ խնդիրների։